Привет։ Անկապ թանկ պրոդուկտների փորձարկում, նու հրեշտակի մազերով շոկոլադը ո՞րն ա։ Առաջին պրոդուկտը, որը կփորձարկենք, ինչ որ յուրահատուկ Skittles։ Վաու։ Սկսենք վարդագույնից։ Սովորական մարմելադ ա։ Գնահատում ենք, ծիծիլոն թիվ կա։ Ծիծիլոնից 10։ Հաջորդը կփորձարկենք այս Սնիկերսը պիստակով։ Այո, դուք չեք սխալվում, բացած ա, բայց ես չեմ կերել։ Մեր տան անդամները ինչ բերես միանգամից կուլ տան։ Ուր ա պիստակը։ Ինձ թվում է մարդկանց 95%-ին դուր չի գա։ Ես կգնահատեմ ծիծիլոնից 5։ Փորձարկում ենք սա։ Օ, ինչ որ փոշի մեջ ա։ Oh my god։ Խենթ լատվիացիներ, ինչեր եք անում դուք իմ հետ։ Ամենաբարի փերի, փեր, փերի, երազ։ Ծիծիլոնից ծիծիլոն։ Մի հատ ջուր խմենք։ Հայկական ջուրը փորձարկում։ Կոնֆետի։ Ատամնաշարս քանդվեց։ Սովորական կոնֆետ ա, ծիծիլոնից 7։ Սրանից Հայաստանում էլ կա, գիտեմ։ Չեք հավատա, ձմերուկի հոտ ա գալիս։ Փափուկ ա, թթվաշ ա, ահա որ քիմիական, բայց լավն ա։ Ծիծիլոնից 8։ Եկեք փորձենք փուչիկ անենք այս ծամոնից։ Մի հատ էլ։ Պոտենցիալ կա իրականում։ Քանի որ այս վիդեոն շատ երկար ստացվեց, սրա փորձարկումը արդեն էջում է։ Կռիսություն չեմ անում, անկեղծ արդեն էջում է, անցեք և նայեք։ Bye bye։